Ադրբեջանական զինված ուժերը հերթական սադրանքն է իրականացրել այս անգամ երասխի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հանդես է եկել հայտարարություններով։ Ադրբեջանի Պաշտպանության նախարարությունը 11:30-ի սահմաններում տարածելով ապատեղեկատվություն այն մասին, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կրակ է բացել երասխի հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, ստեղծելով տեղեկատվական հիմք, 10:15 րոպե անց ժամը 11:45-ի սահմաններում նույն ուղղությամբ կրակ է բացել երասխու մոտարերկրյա ներդրումների միջոցով կառուցված մետալուրգիական գործարանի ուղղությամբ, ինչի հետևանքով վիրավորում են ստացել օտարերկրյա երկու քաղաքացի։ Մեկ այլ հայտարարությամբ էլ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը տեղեկացնում էր, որ շինարարական աշխատանքներում ներգրավված և վիրավորում ստացած Հնդկաստանի քաղաքացիները Մուհամմադ Ասիֆը և Միրհասան Սահաջանն են։ Ավելի ուշ Պաշտպանության նախարարությունը հանդես եկավ ևս մեկ հայտարարությամբ, հայտնելով, որ հունիսի 14-ին ժամը 13:45-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, հայկական կողմում տուժածներ չկան։ Սահմանային իրավիճակի սրմանը զուգահեռ Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը իր քաղաքացիներին կոչեր անում զգուշանալ Հայաստանի Հանրապետության սահմանային որոշ վայրեր այցելելուց։ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիների համար նախատեսված հաղորդագրությունում մասնավորապես ասված է. Հայաստանում ամառային ճանապարհորդությունների սեզոնով պայմանավորված Երևանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին հիշեցնում է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև շարունակվող հակամարտության պատճառով Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան աշխատակիցներին և նրանց ընտանիքներին արգելվում են անկարևոր ճանապարհորդությունները հետևյալ ուղություններով, ինչն արտացոլում է մի փոքր մեղմացում, քանի որ սահմանափակումները սկսել են կիրառվել 2022 թվականի սեպտեմբեր ամսից, դեսպանատան տարածած հաղորդագրության մեջ ներառված վայրերն են։ Տավուշի մարզի Վարագավանից արևելք Հ-37 ավտոճանապարհը, Տավուշի մարզի Նավուր գյուղից արևելք Հ-36 ավտոճանապարհը, Գեղարքունիքի մարզում Վարդենիսից արևելք, Արարատի մարզի Երասխ գյուղով երթևեկությունը թույլատրվում է, կանգառը ոչ, ճանապարհորդությունը դեպի Ջերմուկ, Վայոց ձորի մարզի Գետիկի կողքով Հ-42 և Հ-43 ճանապարհներով, Սյունիքի մարզ, ճանապարհորդությունը դեպի Լեռնային Ղարաբաղ շարունակում է արգելված մնալ։ Դեսպանատունն իր քաղաքացիներին հորդորում է շարունակել զգուշանալ Հայաստանի և Ադրբեջանի միջև բոլոր միջազգային սահմաններից և խուսափել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի և շփման գծի մերձակայք ճանապարհորդություններից։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը չի կարող շտապօգնության ծառայություններ տրամադրել Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին Լեռնային Ղարաբաղում և նրա շրջակայքում, քանի որ մուտքն արգելված է, ասված է զգուշացման մեջ։ 24News-ն էլ նոր տեսանյութ է տարածել, որտեղ լսվող կրակոցների ձայներից պարզ է դառնում, որ երասխում այս պահին կրկին կրակում են։ Երասխի հատվածում ստեղծված լարված իրավիճակին այսօր ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել էր նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը, ընդգծելով, որ նման գործողությունները որևէ կերպ չեն նպաստում բանակցային գործընթացին և բացասական հետևանքներ են առաջացնում։ Դա ակներև է։ Սրամից շուրջ 30 րոպե առաջվա դրությամբ և այս պահին ևս իրավիճակը հարաբերականորեն կայուն է, այսինքն այս պահին որևէ զինատեսակից կրակոցներ չկան, թե թիրախավորել են կոնկրետ այդ քաղաքացիներին, թե տվյալ այդ գործարանը կամ ինչ-որ տեխնիկա դրա արդյունքում վնասվել են այդ քաղաքացիները, դա կպարզվի հետագայում, որի մասին կարծում եմ մենք լրացուցիչ հաղորդագրությամբ հանդես կգանք, և առողջական վիճակի մասին կարծում եմ առողջապահության նախարարությունը տեղեկատվություն կտրամադրի, որտեղ երկու քաղաքացիներն են գտնվում են քաղաքացիական բուժհաստատություններում։ Ազգային պատկանելության վերաբերյալ ես տեղեկացա, որ Արարատի մարզպետը ճեպազրույցի ժամանակ ասել է, որ քաղաքացիները հնդիկներ են ազգությամբ, իսկ թե որ երկրի քաղաքացիներ են, կարծում եմ լրացուցիչ դրա մասին կհայտնվի։
մեր տեղեկություններով այո։ Սահմանային իրավիճակն էլ շարունակում է մնալ հարաբերականորեն կայուն։ Մենք հնարավորինս օպերատիվ տեղեկատվություն տրամադրում ենք եւ շարունակենք տրամադրել, որպեսզի ընդհանրապես հանրությունը տեղեկատվի։ Էսկալացիայի հողը նախապատրաստվում հակառակորդի կողմից։ Չեմ կարող ասել լայնածավալ գործողությունների վերածվելու, թե ինչ որ լրացուցիչ էսկալացիային ուղված քայլեր իրականացում, բայց որ սա չի նպաստում բանակցային գործընթացի դրական ընթացքին եւ սա բացասական հետևանքներ առաջացնում ու վնասում է այդ գործընթացը, դա աններև է, բայց որպես կանոն նմանատիպ դեպքերում որոշակի այսպես էսկալացիայի հող նախապատրաստելուց հետո ձեռագիրը կարծես թե նույնն է եւ նորից շարունակում են փոքր-փոքր լոկալ այսպես քննիներ ստեղծել։ Ահա գալու մի ադրբեջանցիներ ես մանրամասն այստեղ եմ եղել, մանրամասնին չեմ տիրապետում, բայց կարող եմ ասել, որ ըստ իմ ունեցած տեղեկությունների դա կրակոցներ են հեռահար եւ առաջխաղացման որևէ քայլ տեղի չի ունեցել։ Ամեն դեպքում որևէ խուճապի կարիք չկա, որովհետեւ մենք ապրում ենք մի տարածաշրջանում, մի երկրում, որը այսպես անընդհատ արդեն կարծես թե սովորել ենք այս լարված իրավիճակում ապրելու, պետք է լինենք զգոն։ Ամեն դեպքում վստահ, որ մեր զինված ուժերը եւ հյուրային ստորաբաժանումները անհրաժեշտության դեպքում համարժեք պատասխան տալիս են ու կտան, սակայն ցանկալի չէ սրել, ցանկալի չէ նման քայլեր ձեռնարկել եւ մենք հույս ունենք, որ այս ապակառուցողական մոտեցումը ադրբեջանական զինված ուժերի եւ այդ շրջանակների կողմից վերջ կունենա։ Կոնսորցիումը ասել է, որ հատ ադրբեջանը կիրառում է այս մտավորական կորցարանը, ո՞ն է մեր խաչքայլը, եթե սա շարունակական բնույթի, որովհետեւ ապակայի դեպքում այսպես կոչ այդ կորցանը չաշխատի կամ աշխատելը հավերաբար չկարողանա աշխատել։ Ոչ միայն պաշտպանության նախարարությունը, այլև ես արտաքին գործերի նախարարությունը եւ բոլոր շահագրգիռ պետական մարմինները այս երևույթին արձագանքում են եւ անընդհատ մենք տեղեկատվություն տրամադրելով եւ տեղեկատվության վերլուծությամբ ակնհայտ կդառնա, թե որն է իրական նպատակը։ Սակայն նպատակը, կարծում եմ, լարվածություն ստեղծելն է եւ փառք Աստծո, որ մենք զոհեր կամ ավելի լուրջ հաստատություններ չունենք։ Տերյակ չեմ, այլ մանրամասների չեմ տիրապետում եւ երիտասարդ է բավարարվենք այսքանով։ Ասացիա, մի հարց եք պարզապես, հիմա ճնամի գրավում է եւ Երաստուն, Եսօքում, այսինքն Հայաստանի գրեթե բոլոր սահմանային հատվածում բանակը այս պահից ընդհանրապես ինչ որ պատրաստվածություն բերվում է, թե ոչ։ Բնականաբար բանակը ունի իր արժեք դրված խնդիրները եւ ըստ իրադրության այդ խնդիրները փոխվում են։ Ես չեմ ցանկանա պարզաբանել, թե ինչ է կատարվում, ամեն դեպքում բանակը պատրաստ է եւ պարտավոր է համարժեք արձագանքել յուրաքանչյուր այսպիսի քայլին։